Գևորգ Քեշիշյան, շատ մեծ աշխատանք եք կատարել նախապատրաստական, վստահ եմ շատ լավ է անցնելու։ Առաջին ծննդյան տարեդարձն է առանց Հայկո, ամենամտերիմ ընկերներից մեկն եք եղել։ Ինչ զգացողություններ ունեք? Դե այսօր աշխատանքային զգացողություններ ունենք, բայց ես գիտեմ նաև, որ այսօրը երաժշտական տոն է, որ այդ երաժշտական տոնը պետք է լինի շարունակական, և եթե համարում ենք, որ Հայկո Հակոբյան մշակութային հիմնադրամը մեկնարկում է Հայկո Մյուզիք Ֆեստը, ապա սա այն շքեղ գալա համերգն է, որով մենք, այսպես ասած, պատասխանատվություն ենք վերցնում, այլևս տարիների ընթացքում անել երաժշտական հետաքրքիր միջոցառումներ, որոնք ոչ միայն Հայկոյի երգերին կամ ստեղծագործությանը կառնչվեն, այլ նաև Հայկոյի գաղափարներին, Հայկոյի երաժշտական և մշակութային տրամաբանությանը, ու կփորձենք ամեն ինչ անել, որպեսզի այդ մշակութային ուղղորդվածությունը պահպանենք այնպես, ինչպես կուզեր Հայկը։ Մի անգամ ասել եք մի առիթով, որ հնարավոր է Հայկոյի մասին ֆիլմ նկարեք, ինչ մտքեր ունեք, գաղափարներ ունեք դրա հետ։ Ой, չգիտեմ, դա ասել եմ, ցանկությունը մեծ է, ժամանակը ցույց կտա, որովհետև այդ միանգամից չի լինում, այդ պետք է ապրել այդ մտքով, այդ գաղափարով ու հասկանալ, թե ինչպես դա իրագործել։